Վահագն Ալեքսանյան, Հայկ Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Տոնոյան, բայց արդյոք ուժերի հարաբերակցությունը 1-2-ի կամ 1-3-ի էր, որտեղ ես վերջերս էլ օրինակ բաց աղբյուրներում արդեն կա օրինակ, նույն չգիտեմ, սմերջ կայանքների հարաբերակցությունը ենթադրական, որոնք որ 6-ը ընդդեմ 40-ի է։ Այդ 1-2-ի կամ 3-ի չի էլի այդ հարաբերակցությունը, թվային առումով հարաբերակցություն կա, որ իհարկե փակ մասի ամեն դեպքում, բայց տեխնիկական հագեցվածության առումով առնվազն 1-2-ի կամ 3-ի արդյոք ձեզ էտ է եղել հարաբերակցությունը, նույնիսկ միջև Թուրքիայի ակտիվորեն ներգրավվել։ Հարգելի պարոն Ալեքսանյան, ես պատասխանեցի իրավիճակի վերաբերյալ, այսինքն պատրաստականության աստիճանի։ Ես չեմ ասում, ինչ է եղել իրական վիճակը, քանի որ նորից ես անդրադառնամ Su-30-ներին, որոնք բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ են, կործանիչների կամ զինված ուժերի ռազմատուժի առումով հարաբերակցությունը եղել է 0 Հայաստանի Հանրապետության կողմից, այսինքն մենք կործանիչ հակաօդային պաշտպանության ավիացիա ընդհանրապես չենք ունեցել եւ հիմնվում ենք միայն նախկին խորհրդային միության սահմանից եկող սպառնալիքների բխող սպառնալիքների Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցության եւ Ռուսաստանի Դաշնության ռազմատուժի կործանիչների հագեցվածության վրա կիրառման վրա